Այսինքն ինչու չի դերվում այդ հարցը, որ սուվերեն տարածքները ներդրում են դուրս գալու։ Այո, ճիշտ եք նշում, իմ մոտ է նման զարգացում է կան, որ չենք ուղղում, որ մեր սուվերեն տարածքների վերաբերյալ խոսան բարձրաձայնը։ Եվ ես հարցի լուծումը տեսնում եմ միայն նրանում, որ ադրբեջանցիները ադրբեջանական զորքը պետք է դուրսեն։ Հետաքրքրի ման արդյունքը հետաքրքրի մեկ ուրիշ Ադրբեջանցիներն են կարող։